Ժանական սխտոր էին գտել հայկական Հիմա զբաղվում ենք դրանով, հիմա զբաղվում ենք այդ անունների համակարգմամբ եւ մենք ներկայացնելու ենք համարժեք հայկական շուկայում ինչ հայկական ապրանքներ կան համարժեք։ Այո, ցանկը կա։ Արդեն ցանկը հավաքած է, նույն կոշիկները Արմոսը, Արմենո, այսինքն նույն այդ բոլոր ապրանքները, թե կենցաղային ապրանքներ, թե կոշիկեղեն, թե շորեղեն, թե սնունդը եւ այլն, բոլոր այդ ցանկը մենք ունենք հավաքած հայկականը, թուրքական թուրքականը ունենք նույնպես հավաքած, ուղղակի մշակման նույն սելպակը թուրքականն է, նույն բիգոն թուրքականն է, նույն պերոսը թուրքականն է, տեո օճառները, տեոն նույնպես թուրքականն է, այսինքն այն սելպակը, որ նույն տեսակ մենք նատախտարին ասում են, որ ադրբեջանից գալիս այստեղ, նույնն է, որ ասենք Թուրքիայից գալիս այստեղ նատախտարին արդեն հայտնի է, որ ինքը ունի այնտեղ է բանանում, ուրեմն պատրաստվում, թվով կոնկրետ դեռ չէ, մենք այդ հարցը զբաղվում ենք։ Նույն թուրքական ապրանքները եւ մեր կոչը եւ բողոքը ոչ միայն սովորական ժողովուրդ, նույն չէ, կոնկրետ տաուներով չեմ կարող ասել հիմա, ուղղակի կոնկրետ մենք դիմում ենք ոչ միայն, ասենք, սովորական ժողովրդին ենք ասում հրաժարվեք, այլ նաեւ մեր օլիգարխներին եւ դրա համար մենք այսօր թվել ենք մեր ուրեմն դիմումի մեջ, որը հանձնվելու է պահանջների մեջ, որը հանձնվելու է կառավարությանը, թե ինչ ենք առաջարկում։ Առաջարկում ենք միկրոբիզնեսը ազատվի հարկերից։ Մեկ, առաջարկում ենք օրինագիծ մշակել ազգային ժողովը ընդունի, որպեսզի արգելվի Թուրքիայից ապրանք ներմուծել եւ Ադրբեջանից։ Այսինքն այսօր չկա այդպիսի օրինագիծ։ Կարող ենք Ադրբեջանից ապրանք ներմուծել եւ այստեղ տեսնում եք Բաքու 2 տարի առաջ, ուրեմն ադրբեջանական ես անձամբ չգիտեմ, այստեղ բերել է ուղղակի մարդը, որը որ եկել է, ինքը բերել է իր հետ եւ ուրեմն ադրբեջանական սխտոր է 2 տարի առաջ գտել են խանութում։ Առաջարկում ենք, որպեսզի կարողանանք օգտագործել պարսկական շուկան, ԵԱՏՄ շուկան, ավելի լավ պայմաններ ստեղծվի, որպեսզի մարդիկ կարան բերեն, որտեղ ամենակարևոր փաստարկայինն է, որ եթե մենք հրաժարվում ենք թուրքականից, ապա ինչ անի սովորական ժողովուրդը։ Եվ դե այդ պատճառով մենք առաջարկներ ունենք, այլընտրանքային առաջարկներ, որի մասին որոշը ես նոր ուրեմն ասացի, եւ մնացածը մենք կհանձնենք կառավարությանը եւ կսպասենք պատասխանը։ Կհասկանանք մեր կառավարությունը կիսում է մեր մտավախությունը, մեր մտա հոգությունը, թե չի կիսում, եւ դրանից հետո արդեն կզբաղվենք մեր հետագա քայլերի, այո, եւ եթե չկիսի, ուրեմն մենք տարբեր, ուրեմն առաջինը պետք է հոգեբանությունը անվի մեր ժողովրդի, մեր ժողովրդում այդքան քիչ չեն մարդիկ, որոնք որ ասում են, որ ոնց թե թուրքականը էժանա, թուրքականը որակովա, դա այդպես չէ, կան տեսակետների բավականին ճշգրիտ, ուրեմն անալիզներ տարբեր, որ եւ հաշվարկներ, որ երկու տարվա ընթացքում կարելի է հրաժարվել թուրքական ապրանքներից։ Եվ երկրորդը, ինչ ենք անելու մենք, մենք արդեն ունենք մեր կողքը կանգնած տարբեր ուրեմն տնտեսագետներ, բիզնեսմեններ, որոնք որ նույնիսկ իրենց ապրանքի վրա գրում են, որ սա թուրքական չէ, իրենք բոյկոտում են թուրքական ապրանքը, այսինքն այդ ամեն մեկիս մեջ կա այդպիսի պատկերացում, կա այդպիսի հոգեբանություն, որ չի կարելի զինել թշնամուն, եւ ավելի դարդիական է դարել այդ խնդիրը այս 4 օրվա պատերազմի շրջանակում։